Հերին էր եկել։ Էդ տղեն ինչ գործ ուներ իմ տանը։ Ինչ ա ուզում քեզանից։ Եկել էր անիմաստ բացատրություններ տալու։ Դու վերջը տենց էլ չկողմնորոշվեցիր, ինձնից ինչ ես ուզում։ Չես հասկանում ինչ եմ ուզում։ Ուզում եմ արարքներիդ համար պատասխան տաս։ Այ էդ եմ ուզում։ Էս ժամին ինչ ես տուն եկել, կարող ա բան ա եղել։ Միգուցե դու ասես ինչ ա եղել։ Ես։ Ինչ պետք է ասեմ, ոչ մի բան չի եղել։ Իսկ կարող ա չես հիշում, տարիքը իրանը արել ա։ Հիմա քո ջուրը նույն առույով չի գնում։ Եթե դու չես գնում, ես կգնամ տնից։ Գնա, դռան տեղը դու շատ լավ գիտես։ Տուն գնալը չի փախնի, արի միտեղ գնանք միասին թեյ խմենք, համ էլ կզրուցենք, ինչ կարծիք ես։ Վատ գաղափար չի, բայց... Կարևորը գաղափարը լավն է, արի գնանք, մի մերժի։ Ճիշտն ասած շատ էի ուզում քեզ տեսնել։ Ինչու՞, ինչ-որ բան ա եղել։ Չէ, ուղղակի ուզում եմ մի քիչ հետդ շփվել։ Կարաս գաս մեր տուն։ Սողուն ծնվել ես, սողուն էլ կսատկես։ Շախունցներին ինչ փոխանցեմ քեզանից։ Խաթե է այս տղան։ Տղա ջան։ Սոս։ Վերջին զանգ, այսօր Արմենիա Պրեմիումի եթերում։ Միացիր մեզ, բաժանորդագրվիր մեր սոցիալական հարթակներին և ստացիր հնարավորություն առաջինը տեղեկանալու մեր նոր նախագծերի մասին։ Այլ կերպ ասած, բաժանորդագրվիր, ծանուցվիր և վայելիր լավագույնը։